Բարև բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Արմանը եւ Ռոբերտը, եւ դուք լայքեր դրեցիք, դրա համար ես էլի Ռոբերտի հետ վիդեոներ եմ նկարում, արդեն սա երկրորդ մասն է, որ իր այդ վիդեո եմ նկարում։ Այս չելենջը կայանում է նրանում, ես պետք է ուտեմ մի ասնիկերս եւ ջուր չխմեմ, իսկ նա պետք է ուտի 3 հատ ծամոն, կծու 3 հատ ծամոն եւ ջուր չխմի։ Ով ջուր խմեց, թեև ենք այսպես խփում, ով ջուր չխմեց Նրան անակնկալը սպասում։ Եթե դուք ուզում եք իմանալ անակնկալը, անպայման այս վիդեոն դիտեք մինչև վերջ։ Գնացինք։ Մենք հիմա առաջինի ես եմ սկսում, եւ հիմա առաջինի ես կուտեմ։ Լայք։ Ես 3 հատը պիտի հենց հիմա ուտեմ։ Ուտես թե ծամես։ Ծամեմ։ Շամ նա կծում է, կարմիր քույնն է, շատ կծում է։ Այ շատ կծում է։ Ահա որ։ Իստե ոմա իմ այդքանի կծու չէ, լի մի հատ փոքր սնիկերս է։ Կարող ես քո սրտը ջրուզի։ Հա, որտեվ է շատ եմ ջուր խմում։ Այս վիդեոյի տակ դնում ենք 100 լայք։ Եվ բաժանորդագրվում եք, շնորհակալ եմ, որ բաժանորդագրվել եք Արմանի ալիքին եւ լայքեր եք դրել։ Մերսի։ Եվ ես ասել եմ մի վիդեոյի մեջ, որ դուք ինձ բաժանորդագրվեք եւ ես ունենամ 70-ից 60 բաժանորդ, ես կմցնեմ խաղարկություն։ Արի։ Ծամիր վերջացի։ Այո։ 3 մեծ ծամիր։ Այո։ Դե հիմա հերթի իմն է պետք է սա ուտեմ։ Երբ սա փոքր սինկերսն է, մեծը չէ։ Դամնա։ Մենք էլի շատ քաղցրա։ Եթե հիմա հավաքեք 60-ից 70 բաժանորդ, մենք սեպտեմբեր 15-ին ժամ 18-ին կանենք խաղարկություն։ Այո։ Ահա, այն ջուր խմչում է, ասեն ծամից իջ վերնում է վերջն ամն, կողա ջուր խմի։ Կողա չխմել է։ Գիտեմ 99% է, որ չես ծամել է։ Բայց էլի քաղցրա։ Այս փոքրները ոնց են մեծ քաղցել լինեն։ Լավ, ծամեցիր, վերջացրեցի։ Դե ինչպես տեսում եք, ես ջուր չխմեցի, դա գիտեինք ավելի շուտ, իսկ Նանը արդեն պարզվեց, որ նա երևի ջուր չի խմի։ Խմի, ջուր խմելու ես։ Չգիտեմ։ Հա, այլն։ Մեր իմ ջուրն է սա։ Պարտվեց։ Այսա կասեք, կասեք ես այդքան քիչ բան խմեցի եւ ջուր կերա եւ ջուր խմեցի, որովհետեւ ես շատ եմ ջուր խմում, շատ։ Դու պարտվեցիր։ Ահա։ Նա պարտվեց։ Դրա համար ինձ պարտվեց, իսկ ինձ հասավանակնկալ։ Իսկ հիմա մենքը սա է։ Քանի որ ես պարտվել եմ, պետք է ռոբոր խփի թե։ Նոր անակնկալը ցիստ է։ Օհ, դեպի սպոկես, հիմա անակնկալն ենք։ Դե ինձ գնացինք։ Դե ինձ այն հովերբորդը, այն ամերիկա այս Նյու Յորքից էին ուղարկել, հենց այս վիդեոյի համար։ Չի արման։ Այո։ Նայեք շատ լավ հովերբորդը։ Ինչքան դիտ։ Կապուտ գույն։ Ոսմա ճիշտ էին ինձ ասել։ 250,000 դրամ է։ Դրամով գույները վառում ամեն տեսակի։ Waiting for pairing. Նա բլուտութ ա, հա? Ամեն ինչ ունի։ Բանալին է ունի, բալոնինը շատ նման է Porsche-ի բանալին։ Այսօր վիդեոն այսքանի, եթե դուք լայք բաժանորդագրվեք Արմանի ալիքին։ Եթե դուք եք անպայման դնում ենք լայքեր, բաժանորդագրում ենք այս ալիքին, իմ ալիքին, առայժմ կհանդիպենք։